Անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, ինչպես գիտեք, սա Անվտանգության խորհրդի անդրանիկ նիստն է Հանրապետության նախագահի պաշտոնում իմ կողմից ստանձնելուց հետո։ Մինչ այդ անց են կացրել Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների անվտանգության խորհուրդների համատեղ նիստ։ Այսօրվա նիստի օրակարգում են հանրապետության կենսագործունեության վերաբերող անվտանգային մի շարք կարևոր հարցեր։ Նախքան օրակարգային հարցերի քննարկման անցնելը կուզեի մի քանի արձանագրում կատարել։ Նախ հարկ է արձանագրել, որ անվտանգության ոլորտում մեր գլխավոր առաքելությունը, կրկնեմ, առաքելությունը ոչ թե զուտ նպատակը նեղ առումով Արցախի հանրապետության բնակության, իսկ լայն առումով հայ ժողովրդի պատշաճ անվտանգության երաշխավորումն է։ Այսինքն Արցախն իր նշանակալի դերակատարումն ու պատասխանատվությունն ունի հայ ժողովրդի անվտանգության ապահովման հարցում։ Մենք այդ առաքելությունը կարող ենք հավուր պատշաճի կատարել հետևողական, քրտնաջան ու խելամիտ աշխատանքով, միտված հայոց միասնական հայրենիքի ռազմավարական դիմադրողականության մակարդակի շարունակական բարձրացմանը։ Դա հնարավոր է 4 մակարդակներում եւ 4 հիմնական ուղղություններում Մայր Հայաստանի ու աշխարհասփյուռ հայության հետ ներդաշնակ աշխատանքի միջոցով։ 4 մակարդակներն են. գլոբալ, տարածաշրջանային, հայկական եւ ներարցախյան, իսկ 4 հիմնական ուղղությունները ռազմական, տնտեսական, քաղաքական ու տեղեկատվական։ Պետք է մեկընդմիշտ հաշվի առնել, որ բոլոր այդ մակարդակներն ու ուղղությունները փոխազդում են միմյանց իրենց ռազմավարական կշիռներին համապատասխան։ Առաջին, գլոբալ մակարդակում խնդիր ունենք եւ հնարավորինս կանխատեսելու եւ դիմակայելու գլոբալ մարտահրավերները եւ բոլոր ուղղություններով բարենպաստ պայմաններ ապահովել մեր անվտանգության գլոբալ երաշխիքների համար։ Անշուշտ, մեր դերակատարումը գլոբալ զարգացումներում աննշան է, սակայն սխալ կլինի նաև չարձանագրել, որ մեր համեստ ներդրումը գլոբալ անվտանգության ապահովման գործում որպես տարածաշրջանի կայունության եւ խաղաղության հիմնական երաշխավորներից մեկն ենք։ Երկրորդը, տարածաշրջանային մակարդակում մեր անվտանգության հիմնական ու անմիջական մարտահրավերներն են՝ հանձին ադրբեջանական պետության խիստ ագրեսիվ ու հայատյաց քաղաքականության։ Եվ ադրբեջանական իրական սպառնալիքները վառ արտահայտում են բոլոր ուղղություններում, շոշափելի ու երկարատև վտանգ դառնալով Արցախի բնակության ֆիզիկական գոյության համար, եւ ոչ միայն Արցախի բնակության։ Ոստի մեր բոլոր ռազմական, տնտեսական, քաղաքական, տեղեկատվական եւ այլ ջանքերը պետք է ուղղված լինեն առաջնահերթորեն այդ վտանգների կայուն չեզոքացմանը։ Իհարկե տարածաշրջանային մի շարք այլ ռիսկեր եւս էականորեն ազդում են Արցախի անվտանգության միջավայրի եւ ռազմավարական դիմադրողականության աստիճանի վրա, որոնք երբեմն խթանիչ ազդեցություն են թողնում նաեւ ադրբեջանական սպառնալիքների դրսեւորման ձևի եւ օժգունության վրա։ Երրորդ, հայկական մակարդակը ենթադրում է, որ Արցախը հայկական աշխարհի անտրոհելի մասնիկն է եւ Մայր Հայաստանի հետ գտնվում է նույն անվտանգային համակարգում։ Ուստի Հայաստանի Հանրապետությունում եւ նրա շուրջ տեղի ունեցող բազմապիսի զարգացումներ ուղիղ կերպով անդրադառնում են նաեւ Արցախի անվտանգային միջավայրի վրա եւ հակառակը։ Չորրորդ, ներարցախյան մակարդակում մեր պատասխանատվության ու հնարավորությունների չափերը կտրուկ մեծանում են, իսկ անվտանգային ուղղությունները ընդլայնվում։ Քանի որ առաջին 3 մակարդակներում աշխատանքները վերջիվերջո մենք պետք է ծառայեցնենք ներարցախյան մակարդակի խնդիրների լուծմանը, այդ պատճառով արժե մի փոքր կենտրոնանալ այս մակարդակում տարբեր ուղղությունների անելիքների վրա։ Նշեցինք, ռազմական ուղղությունը բնականաբար հիմնական անվտանգային ուղղությունն է եւ մեր բոլոր գործունեության մեջ պետք է առաջնորդվենք։ Բոլորը եւ ամեն ինչ առաջնորդերեն բանակի համար, բանակը բոլորի համար սկզբունքով։ Այդ տեսանկյունից հարկ է հետևողական ջանքեր գործադրենք թե զինված ուժերի սպառազինությունների ավելացման ու արդիականացման, թե կառավարման համակարգի բարելավման, թե ռազմական ենթակառուցվածքների ամրացման, թե զինծառայողների սոցիալական երաշխիքների ապահովման եւ մնացած բոլոր ուղղություններով։
Ի թիվս հիմնական ճյուղերում արձանագրվող շարունակական հաջողությունների մենք պետք է ավելի մեծ ինստիտուցիոնալ ուշադրություն դարձնենք նաև աշխարհազորի կարողությունների զորացման եւ տեղական ռազմարտունաբերության զարգացման վրա։ Այդ առումով շոշափելի ձեռքբերումներ ունենք, սակայն անհրաժեշտությունը շատ ավելին է, քան կատարված աշխատանքները։ Տնտեսական ուղղությամբ մեր գլխավոր անելիքները տնտեսական կայուն զարգացման եւ ինքնաբավության ապահովումն է։ Անվեճելի է, որ տնտեսության զարգացումն ու բնակչության բարեկեցության աստիճանի նշանակալի բարձրացումը դրական է անդրադառնալու անվտանգային համակարգի վրա։ Կարևոր նպատակներից մեկն է հատկապես ռազմավարական նշանակության ապրանքների մասով ինքնաբավության կամ գոնե ճկունության բարձր աստիճանի ապահովումը, եւ այդ առումով կատարված աշխատանքների արդյունքները զգալի են, սակայն դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու։ Քաղաքական ուղղության գլխավոր նպատակը կայուն ու արդյունավետ քաղաքական համակարգի կայացումն է, որտեղ սահմանադրական կարգի հիման վրա պետական յուրաքանչյուր հաստատություն արդյունավետորեն կկատարի իր գործառույթները։ Բոլոր մարմինները պարտավոր են այս կամ այն չափով ծառայել հայրենիքի անվտանգության ապահովման կարևորագույն գործին։ Ես որպես պետության գլուխ եւ Արցախի հանրապետության ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության եւ անվտանգության երաշխավոր լրիվությամբ կատարում եմ իմ լիազորությունները եւ նույնը պահանջում եմ բոլոր մարմիններից ու պաշտոնատար անձանցից։ Իհարկե անվտանգային համակարգում ոլորտային մարմիններից գլխավոր դերը տրված է պաշտպանության բանակին, որպես Արցախի հանրապետության բնակչության ֆիզիկական անվտանգության հիմնական երաշխավոր։ Իսկ հանրապետության նախագահին կից ձևավորված անվտանգության խորհուրդը, որպես խորհրդակցական մարմին, նպատակ ունի աջակցելու ազգային անվտանգության բնագավառում իմ լիազորությունների իրականացմանը եւ ոչ միայն։ Տեղեկատվական ուղղությունը թերևս ամենակիչ սահմանները ենթադրող ուղղությունն է, որը պետք է սպասարկի բոլոր բնագավառներին, միտված բարենպաստ տեղեկատվական հոգեբանական միջավայրի ապահովմանը, թե ներսում, թե արտաքին լսարաններում։ Վերջին տարիներին այս ուղղությամբ մարտահրավերները կտրուկ մեծացել են, հաշվի առնելով համացանցի հասանելիության ու հասարակության խոցելիության աստիճանի ավելացմամբ։ Ուստի տեղեկատվական անվտանգությունը պետք է լինի մեր հետևողական ուշադրության կենտրոնում։ Անշուշտ հատկապես ներարցախյան մակարդակում անվտանգության պայմանավորված է ոչ միայն նշված 4 ուղղություններով, այլ նաև լայն առումով ժողովրդագրությամբ, կրթությամբ, առողջապահությամբ եւ մի շարք այլ ոլորտներում, որոնք համատեղ կազմում են մեկ ամբողջական անվտանգային համակարգ։ Հետևաբար բոլոր ուղղություններով մենք պետք է գրագետ ու հետևողական աշխատանք տանենք, երաշխավորելու Արցախի հանրապետության բնակչության տևական ու համապարփակ անվտանգությունը։ Հարգելի ներկաներ, անդրադառնալով Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտությանը որպես անվտանգային հիմնական ռիսկեր պայմանավորվող միջավայր, նշեմ, որ Արցախի հանրապետությունը պատրաստ է հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Այնուհանդերձ մենք ունենք հստակ սկզբունքներ, որոնք ընկած են մեր քաղաքականության հիմքում։ Մեկ առիթով ներկայացրել էի այս սկզբունքները նախքան հանրապետության նախագահի պաշտոնի ստանձնումը։ Այժմ կուզեի կրկնել դրանք որոշակի լրացուցիչ հստակեցումներով։ Առաջին, Արցախի հանրապետության իշխանությունները պետք է լիիրավ ու լիարժեք հիմունքներով մասնակցեն հակամարտության խաղաղ եւ վերջնական կարգավորման ուղղված գործընթացի բոլոր փուլերի։ Արցախի հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը եւ անվտանգության որևէ պարագայում չեն կարող վտանգի տակ դրվել կամ սակարկության ենթարկվել։ Առանց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման, փաստի առաջնահերթ ճանաչման, հակամարտության կարգավորման որևէ տարբերակ չի կարող կողմերի միջև բովանդակային քննարկման առարկա դառնալ։ Պետք է հստակ երաշխիքներով բացառվեն հակամարտության կարգավորման գործընթացում ուժի եւ դրա սպառնալիքների կիրառման փորձերը, քանի որ հայ եւ ադրբեջանցի ժողովուրդներն արժանի են խաղաղության մեջ ապրելու։ Այլապես Արցախի հանրապետությունը պատրաստ է անհամաչափ հակահարված տալու նախահարձակ Ադրբեջանին ռազմական գործողությունները նաեւ տեղափոխելով նրա տարածք։
Հակամարտության կարգավորման ցանկացած տարբերակում բացառվում են Արցախի հանրապետության իշխանությունների կողմից միակողմանի զիջումներ կամ անհամաչափ ու անհամարժեք փոխզիջումներ։ Հակամարտության կարգավորման եւ դրա հարակից գործընթացներում հայ փախստականներն ու ներքին տեղահանված անձինք պետք է իրավահավասար ներգրավվածություն ունենան ադրբեջանցի փախստականների ու ներքին տեղահանված անձանց հետ միասին, իսկ նրանց հիմնախնդիրները միանման ու միաժամանակյա լուծումներ ստանան։ Եվ վերջինը, միջազգային հանրությունը, առաջնահերթորեն ԵԱՀԿ-ն եւ համանախագահ երկրները պետք է բացառեն Արցախի բնակիչների իրավունքների, հակամարտությամբ ու ԱՀ միջազգային կարգավիճակով պայմանավորված խախտումներն ու սահմանափակումները, ներառյալ մարդու իրավունքներին առնչվող ու մարդասիրական միջազգային ծրագրերից փաստացի մեկուսացումը, որոնք Ադրբեջանը փորձում է կիրառել առնվազն որպես ճնշման միջոց, ի հեճուկս միջազգային իրավունքի հանրահայտ սկզբունքների։ Հարգելի ներկաներ, Անվտանգության խորհուրդը կոչված է քննարկելու նշված եւ մեր երկրի համար կարևոր այլ հիմնախնդիրներն ու գաղափարներ, մշակելու մոտեցումներ եւ առաջարկներ տալ հանրապետության նախագահին։ Ես կարևորում եմ այս խորհրդակցական մարմնի ու ձևաչափի գործառույթը մոտեցումների հստակեցման ու աշխատանքի բաժանման առումով։ Ձեզնից յուրաքանչյուրից ակնկալում ու պահանջում եմ սրտացավ ու քրտնաջան աշխատանք ձեր առջև դրված խնդիրների կատարման հարցում, հանուն Արցախի բնակչության եւ ընդհանրապես հայ ժողովրդի անվտանգ ու խաղաղ հարատևման։